հարցրել եմ այսօր Հայաստանի Հանրապետության զինված ուժերի կարիքների համար ձեռք է բերվում լավագույն զինամթերքը, լավագույն մեր համար մաչելի գներով եւ կապ չունի թե որ երկրից է դա ձեռք բերվում։ Պարտոնյան, Ադրբեջանի բանակը, բայց եւ նաեւ պետք է հաշվի առնել, որ Հայաստանի մատակարարումների տարբեր ռազմական ռազմական նշանակության արտադրանքի մատակարարներում տարբեր երկրները ունեն իրենց ներքին սահմանապակումները։ Վերջին շրջանում հատկապես Ադրբեջանը հաջողակել այն ամբողջապես մեծ զորավարություններ անում եւ նկատի ունենալով նաեւ Ադրբեջանի նախարարի ռազմական ինչ հայտարարությունները, ինչ մտահոգություններ կան։ Արդյոք այդ հայտարարությունները ռազմական չէին, որ իրենք պատերազմ են ուզում։ Երազանքներ։ Ես երևի արտահայտվեցի արդեն դրա վերաբերյալ 2 օր առաջ, ավելան ոչ մի բան չեմ ասում անհասկասալ։ Եվ չեմ գտնում, որ այդ ռազմատենչ հայտարարությունը պաշտպանության նախարարի մակարդակի։ Այո, այո։ Եկեք ես թվերին չանդրադառնամ, որովհետև ամբողջ Հայաստանի Հանրապետության ռեզերվի, Հայաստանի Հանրապետության ռեզերվում դա գաղտնիք չէ, հարյուրավոր հազարավոր մարդիկ են ներգրաված, այսինքն անձնական։ Խոսքը գնում է շատ լիմիտավորված մարդկանց քանակի մասին, բայց ես եւս մեկ անգամ կոչ եմ անում, որ մեր հայրենակիցները, այսպես ասած, շահարկումների դաշտ չեն գնեն եւ մասնավորապես այն կազմակերպությունները, որոնք որ հասարակական կազմակերպությունները, ուղղակի աջակցեն այդ գործընթացին։ Պետք է ի վերջո հասկանանք մենք մեր համակարգը ճիշտ է աշխատում, թե բարեփոխման կարիք ունի։ Զորավարական համակարգը ճիշտ է աշխատում, թե նորից բարեփոխումների խնդիր ունենք, տրանսֆորմացիայի խնդիր ունենք։ Զորակոչը տեսնում եք, նորմալ գործում է, մենք անընդհատ բարելավում ենք, բարեկարգում ենք։ Զորավարքի հետ կապված այսպիսի մասշտաբային գործողություն չի եղել։ Այս էլ կփորձենք, կտեսնենք։ Ինչ փոփոխությունների կարիք ունենք։ Պաստորեն, զորահավաքի առումով աննախադեպ չի լինի։ Այո։ Պարոն, վերջին անգամ ոչ թվականին զորացրվածների հետ հանդիպել դիտակետ հարցումը եւ արդյոք շարունակվելու են այդ ծրագրով հարցումները բանալու։ Եթե չեմ սխալվում, վերջի հարցումները իրականացվել են տարվա սկզբին, այսինքն այս փուլը, այս զորացրվողների հարցումները ավարտվել է, այս դիտակետով ավարտվել է։ Մենք հիմա վերլուծում ենք հետագա նպատակարմարությունը այդ ծրագրի շարունակության, որովհետև ինքը այդ ծրագիրն է պետք է որոշակի փոփոխության ենթարկի, որովհետև նույն բանը անելը տարիներ շարունակ։ Սննդի մատակարարումն է փոխվել, մի քիչ համազգեստի որակն է փոխվել, նու դրա վերաբերյալ մենք էլ ենք տեղյակ, դրա համար ինչ-որ հատուկ հարցեր տալ կամ փոփոխությունը գնահատելու սոցհարցումների տարբեր ձևաչափեր կան։ Ես ճիշտ հասկացա, որ 2019 թվականի ձմեռային զորակոչին զորացրվածների հետ անցկացվել։ Վերջինը 18 թվականի ձմեռային զորակոչի զորացրվածների, 19-ի գարնանայինը դեռևս չի արվել, ու ես եթե չեմ սխալվում, չի արվելու։ Նպատակը, այսինքն ինքը այդ ծրագիրը սոցհարցման տեսանկյունից իր նպատակին արդեն հասել է։ Մենք տեղեկացված ենք խնդիրների վերաբերյալ եւ շատ լավ աշխատանք է կատարված, բայց դա արդեն մեզ բավարար է որոշումների կայացման համար։ Ես վերականգնման համար չեմ ասում, բայց ինքը որ կձևափոխվի, այո, ինքը կվերափոխվի, այսինքն եւ հարցման տեսանկյունից եւ սուբյեկտների տեսանկյունից։ Եթե դեմ չեք, նորից ես ու 30 SMR-ի գործարքը որ փուլում եք, քանի որ արդեն մոտենում են ավելի վաղ նշված առաքման ժամկետներ։ Որի՞ չաս։ Ու 30 SMR-ի։ Ահա։ Ես մի քանի անգամ արդեն շեմ, սպասենք տարվա վերջ 2020 թվականի տարվասկի։ Հիմա մեր փորձագետները, մեր էքսպերտները, մեր պիլոտները վարժանք են ասում։ Այսինքն ոչինչ չի հետաձգվում, ամեն ինչ ըստ նախացույցի։ Դա պայմանագրային պարտավորություններ են։ Ինչու՞ մտահոգություն ունեք, որ ինչ-որ մի բան։ Միայն համոզվելու համար։ Եվ շատ շնորհակալություն։ Տրամադրությունների հետ բարձր, միայն առաջ։